ձեզ ներկայացնեմ մրցող թիմերի կազմերը։ Շայն Աղայանն է խաղի մրցավարը։ Այսօր հաշվի առնելով, թե ինչպիսի ֆուտբոլիստներ են խաղադաշտում, նախ հետևենք այս գրոհի, վտանգավոր է մարկի արված էր կատարում և քիչ էր մնում գնդակը հայտնվեր դարպասում։ Շարունակում են գրոհել, հիմա էլ արդեն Պետրոս Ավետիսյանն էր փորձում գրավել դարպասը, բայց մրցավարը ընդհատել է հանդիպումը։ Թույլ են տալիս մրցավարը, Պոլյակով փոխանցում, Դեսիրեն, ուշացնում է Դեսիրեն, բայց փրկում է Գոմեշ, դեպի Տուգանը հրապարակ, վտանգավոր էր և Կիրիենկո, անցկացնում է մարկի ուղղությամբ, հարված և գնդակը չի հայտնվում դարպասով, Կրկին Իվու, հարվածում, տարբերակ գտավ գրոհի շարունակության համար, Իվու, հարվածում է Իվու, կրկնապատկերն են, կարծես թիմատեր, փոխանցում, վտանգավոր է, Դեսիրեն էր երկրորդ փորձով, փոխանցում, վատը չէր այս փոխանցումը, սակայն հերթական անգամ պաշտպանները շատ ուշադիր էին և կարողացան հեռացնել գնդակը, աջ եզրով գրոհում է Նոան, անկյունային չի լինելու, խառնաշփոթ է ուղղակի Տուգարանի հրապարակում, շատ մաներ խաղը և այս պայմաններում հաղթողների համար ակադարձ ուղղությամբ կարող էր հակագրող լինել, Շահինյան, հերվից է փորձում Սարգիս, զգուշավոր են երկու թիմերը, Ակոբյան, փոխանցեց գնդակը, Ոլյակով, դեպի կենտրոն է ուղարկում, Իվու, արվացում է և հեռացնում է գնդակ, երկար են խաղարկում և չի ստաս, երողում են Ուրարտուի ֆուտբոլիստերը, տանգավոր է գոլ, չէին անում առաջին խաղակեսում Նուայի ֆուտբոլիստերը, երկրորդում հաճախ են անում, սա էլ վտանգավոր, Շահինյան, բոլոր գոտիները կարծես թե փակել են, վտանգավոր է գոլ, գերասանց գրող կազմակերպեցին, Յարոսլավ Մատվիենկոն է հաշիվը դարձնում 1-1, առաջին անգամ կարողացան կտրել պաշտպանությունը մեկ փոխանցումով և ուղղակի այդ քողարկված փոխանցումը ստեղծեց այս գոլը և կարող եմ ասել առաջին անգամ ոչ ստանդարտ խաղացին, Նոայի ֆուտբոլիստները ու դա տվեց իր արդյունքը, նա փոխանցումը նախնական փուլով, հետո բրավո, բրավո Սարգիս Շահինյան, Պավել Կիրիենկոն, այո, արեց այն ինչ պետք է անել, բայց Սարգիս Շահինյանի ֆուտբոլային ինտելեկտը եթե չլիներ և չլիներ այս փոխանցումը, Նոան գուցե և չհավասարեցներ խաղի հաշիվը, տեսնում ենք ուշանում է կենտրոնական պաշտոնի գոտում հայտնված, Հակոբ Հակոբյանը և Մատվիենկոն հաշիվը դարձնում է 1-1, խապես նաև դարպասապային ինչ-որ տեղ տեսնում ենք դարպասապայի